Պարոն Սեթրեկյան, մի ապրանքեմ ուզում անդրադառնամ, որի գինը վերջին 2 ամսում շատ մեծ տատանում է արձանագրել։ Խոսքը հեղուկ գազի մասին է, որը օգտագործում են ինչպես ավտոմեքենաները, այնպես էլ տնային տնտեսությունները, որ այնտեղ որտեղ որ չկա սեղմված գազ։ Հիմա այստեղ գինը մոտավորապես իմ գնահատականներով 180-ից 200 դրամ էր, հետո իջավ 90-ից 100 դրամ, հետո բարձրացավ 150-ից 160 դրամ։ Կհետաք ուզում եմ հետաքրքրվել, հանրաժողովը ուսումնասիրություն կատարել է կամ սկսել է այդ ուղղությամբ, որովհետև շատ մեծ տատանում է, 2 անգամ գինը իջնի, հետո 50%-ով բարձրանա ընդամենը 2 ամսվա ընթացքում, և նաև ապրանք է, որը տասնյակ հազարավոր քաղաքացիներ են ամենօրյա օգտագործում գնում։ Ես կխնդրեի ձեր պատասխան այս ուղությամբ, արվել է աշխատանք, թե ոչ, եթե չի արվել, պլանավորվում է անել, թե ոչ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, պարոն Պապոյան, շատ լավ հարց էր, քանի որ մենք անցած տարի հեղուկ գազի մասով ենք ուսումնասիրություններ իրականացրել, այս տարի ԱԳԼՉԿ-ների մասով էլ ուսումնասիրություն ենք իրականացրել, այս տարի նախատեսված է, քանի որ բողոքները շատ են, և իրականացվում է այս պահին ուսումնասիրություն, հասկանալու, թե ինչով է պայմանավորված նման տատանումները։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, հրեի անպայման ուսումնասիրեիք, որովհետև իրոք, երբ որ մի ապրանքի գին 2 ամսվա մեջ գինը 2 անգամ ընկնում է, հետո 50%-ով բարձրանում է, այստեղ կամ պետք է լինեն հստակ պատճառներ, կամ ինչ-որ միգուցե կա նաև առանձին պայմանավորվածություններ, որովհետև դա հուզում է անրությանը, և իհարկե շատ ուրախ կլինեինք, որ հետազոտության, ուսումնասիրության արդյունքում պարզվեր, որ պարզապես, այսպես ասած, շուկայական մրցակցության կամ դրսում գների փոփոխության արդյունքում է եղել, և ոչ թե հակամրցակցային պայմանավորվածությունների արդյունք։ Ես ուրախ կլինեի, որ այդպիսի արձանագրում լիներ, բայց դա պետք է իհարկե ապացուցվի դեռ ձեր հանրաժողովի ուսումնասիրության արդյունքում, կսպասենք ուսումնասիրության արդյունքների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, չեմ ուզում իմ կարծիքը արտահայտել, քանի որ շատ հանգամանքներից է պայմանավորված, գիտենք բենզինի գնի իջեցմամբ, տրանսպորտով, տարբեր հանգամանքներով է պայմանավորված, ուսումնասիրենք արդյունքները, անպայման կհրապարակվի։ Շնորհակալություն։